Արկադի Խաչատրյան։ Շնորհակալություն, Տիկին նախարար, ես մի շարք հարցեր ունեմ ձեզ։ Առաջինը, ինչպես տեղյակ եք, փետրվարի 11-ին դեռևս ազգային ժողովի COVID-ի դեմ պայքարի քննիչ հանձնաժողովը ըստ էության հարցադրումներ ուղարկեց կառավարությանը եւ կառավարությունը առաջարկեց որպես ողջամիտ ժամկետ մարտի 30-ը պատասխանելու համար։ Այնուհետև ես տեղյակ եմ իհարկե, որ նախարարությունում բազմաթիվ ստուգումներ են իրականացվում համապատասխան մարմինների կողմից եւ մենք ձեզ հետ պայմանավորվեցինք, որ այն մասով, որը որ այս պահին դժվարություններ կան պատասխանելու, կառաջարկվի ողջամիտ ժամկետ, մնացած մասերով կներկայացվեն պատասխաններ։ Այսօր ապրիլի 15-ն է, ոչ այլ ողջամիտ ժամկետ է առաջարկվել, ոչ պատասխաններն են ներկայացվել, ինչը անհնար է դարձնում քննիչ հանձնաժողովի աշխատանքը։ Կխնդրեմ անդրադառնալ եւ հնչեցնել այն ողջամիտ ժամկետը, թեև ես դեռևս ակնկալում եմ պաշտոնական նամակետ դրա հետ կապված։ Եվ հիմա բուն հարցերս։ Հարցերս կվերաբերվեն հիմնականում մահացության արձանագրմանը եւ COVID-ից բնականաբար եւ դիահերձումներին։ Տեսեք, ամեն օրվա կտրվածքով հրապարակվում է վիճակագրություն։ Երեք ես ձեզ հարցրեցի սեռատարիքային այդ բաշխվածության վերաբերյալ տեղեկատվություն չտալուն, կխնդրեմ մեկնաբանեք այդ մասով ինչու չի տրամադրվում։ Եվ մյուսը, այդուհանդերձ հանրությանը հետաքրքրում է հետեւյալը։ Եթե Հայաստանում դիահերձումներ չեն կատարվում, հիմնավորումը այն է, որ չկա համապատասխան հագեցած եւ սարքավորումներով եւ համապատասխան պայմաններ ունեցող դիահերձարան եւ դա անհնար է այսօր անել Հայաստանում, այդուհանդերձ այս 1 տարվա ընթացքում 1 տարուց ավելի ժամանակ է անցել։ Ինչ արել կառավարությունը նման դիահերձարան ստեղծելու, հագեցնելու, սարքավորումներով եւ այլն, որովհետեւ տարբեր փորձագետներ նույնիսկ ասում են, որ թոքաբոլբի վիրուսաբանական ախտորոշման համար էլեկտրոնային սարքավորում չկա Հայաստանում։ Խնդրեմ այդ հարցին էլ անդրադառնալ, կա թե չկա։ Հետևաբար մահացության բարձր տոկոսները, որ հիմա առաջացել են թոքաբոլբի պատճառով, այդուհանդերձ մենք կարողանում ենք ախտորոշել, թե դա կորոնավիրուսի արդյունքում է, թե այլ վիրուսների արդյունքում է։ Այդ վիճակագրությունը։ Եվ իհարկե բնականաբար այստեղ շատ կարևոր է մարդկանց հետաքրքրում է, ինչպես է այդուհանդերձ, եթե դիահերձում չի արվում, որոշվում, որ մահը վրա է ասել կորոնավիրուսի արդյունքում, թե ինչ որ բարդացումների արդյունքում, խրոնիկ հիվանդությունների կամ այլ պատճառներով։ Նաև հրապարակվում է վիճակագրություն կորոնավիրուս ունեցող, կներեք ավարտում եմ, բայց այլ պատճառներով մահացած, ինչպես է որոշվում եւ ինչպես է ձևավորվում այդ վիճակագրությունը։ Շնորհակալություն պարոն Խաչատրյան, ես ուղղակի երեք ժամանակի հետ կապված չհասցրեցի անդրադառնամ ձեր կողմից բարձրացված հարցերին, վիճակագրությանը, տեսեք, մենք միանշանակ վարում ենք այդ վիճակագրությունը, ուղղակի ամենօրյա ռեժիմով փորձում ենք այսպես չծանրաբեռնենք մեր քաղաքացիներին ավելորդ ինֆորմացիայով, բայց եթե ինչպես տեսնում եմ հետաքրքիր է, միանշանակ կհրապարակենք եւ սեռատարիքային կազմը եւ մի շարք առումներով առաջիկայում կունենանք հրապարակում վիճակագրական տվյալների, վստահ եմ ձեզ շատ հարցերի պատասխաններ կգտնեք այնտեղ։ Ինչ վերաբերվում է դիահերձումներին, կուզեի հստակեցնել, որ այս պահին չեն իրականացվում ախտաբանանատոմիական դիահերձումներ, բայց դատաբժշկական դիահերձումներ միանշանակ անցկացվել են ամբողջ ընթացքում։ Անցյալ տարի, երբ որ մենք ունեինք պաշտպանիչ միջոցների խիստ սակավ քանակներ եւ դեռ վարակը այսպես նոր էր, շատ բան անհասկանալի էր, մեր կողմից որոշում կայացվեց ժամանակավոր դադարեցնել ախտաբանանատոմիական դիահերձումների պրոցեսը, մինչև որ կհագեցվեն համապատասխան կենտրոնները, մենք կունենանք բավարար պաշտպանիչ միջոցներ բժիշկների եւ բուժանձնակազմի համար եւ ռիսկը գնահատելով կվերադառնանք նոր նախագծով։ Նշեմ, որ պատերազմից առաջ մենք արդեն իսկ նախաձեռնել էինք փոփոխություն իրականացնել, բայց հասկանում եք ինչ պատճառներով հետաձգվեց, մեր կողմից նախագիծը արդեն իսկ մշակվել է, այն այս պահին շրջանառության մեջ է գտնվում եւ շուտով կներկայացնենք ազգային ժողով նախագիծ, որով որ ախտաբանանատոմիական դիահերձումների արգելքը դուրս կգա եւ մենք կունենանք նաև այս առումով իրականացվող դիահերձումներ։ Կուզեի ուրեմն նաև անդրադառնալ ձեր կողմից բարձրացած հարցերի հետ կապված, մենք ձեզ հետ աշխատանքային քննարկման արդյունքում էլ պայմանավորվել ենք եւ ըստ պայմանավորվածության մեր կողմից մոտ առապես 250 հարցի պատասխաններ
կազմել ենք եւ ներկայացրել ենք, վստահ եմ, որ կառավարությունը մոտակա ժամանակներում նաեւ ձեզ կփոխանցի ողջ տեղեկատվությունը, որովհետեւ այն միայն մեր գերատեսչության հետ կապված ինֆորմացիա չէր պարունակում։ Այսքանը, հուսամ բաց թողեցի։ Շնորհակալություն Տիկին նախարար։ Տեսեք, չափազանց կարևոր է, կարծում եմ, նախ այդ պատճառահետևանքային կապերի բացահայտումը եւ ախտորոշումը, դա անհրաժեշտ է, կարծում եմ, նախ եւ առաջ առողջապահության նախարարությանը եւ նաեւ մարդկանց իհարկե, առողջապահության նախարարությանը նաեւ գիտական իմաստով եւ պատճառահետևանքային կապերի եւ վիճակագրության, որովհետեւ շատ փորձագետներ բարձրաձայնում են, օրինակ նույն թոքաբոլբերի քանակը բավականին ավելացել է այս տարի եւ շատ դեպքերում կորոնավիրուսի վերաբերյալ տեղեկատվություն չկա։ Եվ դրա որոշելու, ընդ որում ես խոսում եմ մահացության պատճառ հանդիսացած թոքաբոլբերին եւ դրանց ախտորոշման իրական մահացության աստիճանի իրական վիճակագրություն ունենալու։ Օրինակ, դուք որքանով եք այս պահի դրությամբ, այն վիճակագրությունը, որ հրապարակվում է, համարում եք հիմնավորված, գիտականորեն ապացուցված, պատճառահետևանքային կապերով հաստատված, որովհետեւ այդուհանդերձ մարդը ենթադրենք միայն ունի դրական COVID-ի պատասխան։ Եթե չի իրականացվել այդ հետազոտությունը դիահերձումը, բայց պատճառը միանգամից նշվում է, որ COVID միայն նրա համար, որ նա տեստի դրական արդյունք է ունեցել, կամ մյուս մասը, որ ասում են COVID-ով հիվանդ, սակայն այլ պատճառներով։ Այդ վիճակագրությունը ինչպես է ձևավորվում։ Եթե այդ հետազոտությունը չի արվում, չէ՞ որ դա էլ սկսում է կասկածի տեղիք տալ, թե որքանով է իրականությանը համապատասխանող եւ հավաստի այդ վիճակագրություն, չէ՞ որ գիտական որոշակի հիմնավորվածություն պիտի ունենա այդ ամենը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Խաչատրյան դիտարկման համար, գիտեք ձեր հենց նշած փաստը պատասխանում է հարցին, այսինքն մենք հստակորեն տվարում ենք վիճակագրություն եւ ունենք առանձին մահերի ցուցանիշ, որի պատճառը հետևանքային կապը COVID-ն է եղել եւ իհարկե ունենք մահեր, որոնք որ գրանցվել են վարակ ունեցող անձանց պարագայում, ովքեր այլ հիվանդության կամ այլ ախտաբանական վիճակի հետևանքով են մահացել։ Այսինքն վիճակագրությունը հստակ վարվում է եւ այո, ախտաբանանատոմիական դիահերձումները շատ կարեւոր գործիք են հասկանալու համար հիվանդության բնույթը, այն ազդեցությունը, ինչ որ ունենում է մարդու օրգանիզմի վրա, բայց վստահեցնում եմ, որ դա միայն մեկ գործիքը չէ պատճառահետևանքային կապը գտնելու եւ հստակ վիճակագրություն անելու, բայց միանշանակ եւ գիտական այսպես նկատառումներից ելնելով մենք ձեռնամուխ ենք եղել վերականգնելու ախտաբանանատոմիական դիահերձումների գործընթացը եւ շուտով այս նախագիծը կգա ազգային ժողով եւ հուսամ ձեր կողմից դրական ուրեմն արձագանք կգտնի։ Աննա Կոստանյան